Ողջույն, սիրելի հեռուստադիտող, հուսով եմ շատ կարոտած եւ այսպես շատ ուրախությամբ միացրել եք հեռուստացույցը, որպեսզի տեսնեք այս երկու հրաշք մարդկանց։ Բավական է ամեն անգամ սիրում։ Այո, շատ լավ է սիրում։ Ես էլ ողջունում եմ մեր բոլոր հեռուստադիտողներին, քեզ, մեր բոլոր կոլեգաներին։ Մաղթում եմ լավ օր։ Այո, լավ օր, լավ աշխատանքային շաբաթ, հրաշալի տրամադրություն, գունեղ, գունագեղ, այնքան ինչքան որ իմ այսօրվա պիջակն է, որը որ ինձ իհարկե տրամադրել է Բիյուն, եւ ոնց որ ասում են, այսպես համադրության հեղինակն է, իհարկե Վիկտորիան, այնպես որ շատ շնորհակալ եմ, որ ինձ այսքան գունագեղ եւ գեղեցիկ ներկայացնում ես, Վիկտորիա ջան, Բիյու ջան։ Այդպես։ Վաճի ջան, ինչպես ես տրամադրությունը դու ինչպես ես, դու երկար ճանապարհ ես եկել, լավ ես եկել։ Շատ լավ եմ եկել, հրաշալի, եւ այդ իմ սիրած օրերը տենց են սկսում, երկար ճանապարով, լավ երաժշտությունով, արև ու սիրուն տեսարժան վայրեր։ Էլ ինչա պետք ինձ։ Իսկ մայրուղում եղանակը ինչպես էլ, որովհետև հիմա բացատրեմ հարցս, որտեղից է գալիս։ Ես էլ Արարատից եմ եկել այսօր, ու սկզբնական այսպես քամի եւ անպամած էր, ինչից անմիջապես հետո եղանակը բացվեց։ Քո դեպքում ինչպես էր, որովհետև դու լրիվ հակառակ կողմից ես եկել։ Իմ դեպքում ես 2 օր արդեն քաղաքից դուրս եմ գտնվում, արևա եղել մինչև վերջ։ Դսեղում էի։ Դսեղում, այո։ Արևա եղել, առավոտն էլ արթնացել եմ արևին, միած սենց եմ արել, հա, հետո նստել եմ մեքենաս ու արևի ուղեկցությամբ քշել եմ։ Ընտիր։ Ոչ մի խանգարող բան չի եղել։ Ընտիր։ Իրականում ես առավոտյան այդպես տպավորություն էր, թե երկար է լինելու այդ մռայլ վիճակը, բայց այն որ շատ միանգամից արևը դուրս եկավ, իրականում խոստացվել էր, որ անձրև է լինելու։ Կարող է եւ երեկոյան օրինակ, չգիտեմ, 2 կաթի լինի, բայց ֆանտաստիկ ու հրաշալի այն է, որ տաք է։ Ինչքան էլ որ անձրև լինի, միևնույն է տաք է։ Մի խոսքով, այսօրվա եղանակի պես տաք օր եմ ձեզ մաղթում, թող ձեր ներսը ջերմ լինի միմյանց հանդեպ, ինքները ձեր հանդեպ, կյանքի հանդեպ, մոլորակի հանդեպ, որովհետև շաբաթը նոր է սկսում եւ այն պետք է սկսել գեղեցիկ։ Այդպես, հիմա հիշեցնենք հեռուստադիտողին, որ բացի հեռուստացույցը, նաեւ գոյություն ունեն գադջետներ, հեռախոսներ, հա, չգիտեմ, այդ պլանշետեր, գոյություն ունեն, չէ՞։ Իհարկե, ես ունեմ։ Ահա, մարդիկ զարգացել են։ Եվ բացի հեռուստատեսային ալիքներից, նաև գոյություն ունեն YouTube-յան ալիքներ, գոյություն ունեն Facebook-յան էջեր, որոնցով որ մենք նույնպես ուղիղ եթերում ենք, որ ձեր շարժը չխանգարենք, ձեր շարժին այսպես խանգարող հանգամանք չլինենք։ Դուք ինքն որ մեզ սիրում եք, ցանկանում եք, որ մենք ձեզ հետ օրինակ խոհանոցում ինչ որ բան պատրաստենք, բայց խոհանոցում չունեք հեռուստացույց։ Դե հիմա այդպես էլ է լինում։ Այդ պատճը Էսքանը։ Ինչ եղավ։ Մահանում էի։ Անջատվեց ամեն ինչ։ Այդ իսկ պատճառով մենք ձեզ համար ավելի հարմար պայմաններ ենք ստեղծել եւ այս պահին ուղի եթերում ենք նաեւ YouTube-յան մեր ալիքով եւ Facebook-յան էջով, այնպես որ շատ արագ միանում ենք, թողնում ենք մեր մեկնաբանությունները, ասում ենք, թե մեզ ինչքան ենք սիրում, աղթանքներ ենք հղում եւ ինչու ոչ, նաեւ ասում ենք, որ օրինակ մեզ չեք սիրում, չեք հավանում, ես իրականում ամենաշատը սիրում եմ վատ մեկնաբանություններ, որովհետեւ ես վատ մեկնաբանություններից քահ-քահ ծիծաղում եմ։ Իրականում գիտես, չէ՞, իմ համար ամենածիծաղելին վատ մեկնաբանությունն է։ Դե։ Ասենք, եթե լավ բան են գրում, ես համ որ նորմալ եմ վերաբերվում լավ բանին, բայց օրինակ որ վատ բան են գրում, իբր են որ ո՞վ էս ինչ գեշ ես, դես ոնց եմ սատկում ծիծաղելի։ Դե, հա, ծիծաղելի։ Այդպես, այնպես որ սպասում եմ անհապեր ձեր վատ մեկնաբանություններին եւ այնքան եմ սպասում, ինչքան որ դուք սպասում եք մեր այսօրվա բաղադրատոմսի մասին ինֆորմացիային։ Իսկ ի՞նչ բաղադրատոմս եւ խոհանոց առանց այսպես անսափր դեմքով ներկայանալի ՀՄԱ-ի տղամարդու։ Ասա, պրես ցավը կսրամիտ լեզու դուտեմ։ Բարև ձեզ, ես անսափր չեմ, ես խնամված սափրված եմ, կարելի ասել։ Ողջույն իմ շատ սիրելի հեռուստադիտող մարդիկ, լավ մարդիկ, իմ ընկերներ եւ ընդհանրապես բոլոր լավ հայերին։ Ինչպե՞ս եք, հուսամ լավ եք, ես էլ եմ բավականին լավ, առաջի հերթին լավ եմ, որովհետեւ այսօր սկսվում են եւս նոր մեկ շաբաթ Նուր TV հեռուստայականներին եւ մենք ոգևորված եւ այսինքն շատ լավ արվեստորեն մոտենալով այս շաբաթ վանը, որովհետեւ շաբաթ եւ կիրակի օրը ես ինչպես պատմել եմ, ունեի շատ հագեցած պրոգրամա եւ երեք հրաշալի մի ֆանտաստիկ համերգ ենք ունեցել, երեկվիեմ մոցարտի եւ ես չափազանց ուրախ եի, որովհետեւ երեք ընդհանրապես հրավերատոմս չի տրվել, բայց ամբողջ դահլիճը գրեթե զբաղված էր եւ դա շատ ողջունելի էր, հրաշալի համերգ էր։ Եթե ինչ-որ մեկը իմ հորդորով եկել է, ապրեք դուք, եթե չէ, մյուս անգամ հուսամ ամպեման կգաք։
այսօր պետք է ինչպես միշտ անկեղծանամ իմ շատ սիրելի հերոստատիտողի հետ, որովհետև այսօր մենք Լիովին ուրիշ բաղադրատոմս ենք նախ պատրաստել, այսօր ես ռեժիսորի մեր հարգարժան խնդրանքով ուզում էի պատրաստել բրյուսելյան կաղամ, գիտեք են փոքրիկ կլոր հետաքրքիր կաղամներն են, բայց ցավոք երեք նոր պարզվեց, որ չգիտես ինչ-որ սանկցիաների պատճառով Հայաստան մեկ շաբաթը չի մտնում բրյուսելյան կաղամ։ Այո, իրականում ես գնումների ժամանակ մեր աշխատակազմի հետ էի շատ բարդեր եմ, որ ամբողջ խանութներով ընկած փնտրում էին խեղճերը։ Երեկելի, հա, ես էլ սկսեցի մանգալ ու նույնիսկ այն ամենայն խանութները, որ ամեն ինչ կա, բրյուսելյան կաղամ ասեցին, չկա։ Այն բրյուսելյան կաղամն է, փուճուրի կաղամ։ Փուճուրի կլորի։ Լիք ասեր բերեի։ Դժվար։ Վայ, դսերից։ Դսերից։ Բայց մենք իհարկե չենք տխրում եւ չենք ընկճվում, որովհետեւ գոյություն ունի իմպրովիզացիա հասկացողությունը եւ մենք շատ արագ կողմնորոշվեցինք, թե ինչ կարելի է անել այսօր եւ մենք փոխեցինք բրյուսելյան կաղամբը եւս մի կաղամբատեսակի հետ, որը շատ հայտնի է եւ ոչ պակաս մի բան, այլ ավել համեղ։ Հլա մի հատ տեսեք, թե այսպես գեղեցիկ բրոկոլի, ես չգիտեմ, որտեղ կարելի էր գտնել թարմ որակով։ Ես ինձ նույնիսկ փարավոն զգացի, կարամ այսպես ուրեմն։ Դե բոլոր փարավոնները բրոկոլիով են։ Իսկական բրոկոլիների կաղամների թակավորությունը, այո, այտենց իմպիրեմ։ Ունենք այսօր հրաշալի բրոկոլի, ոչ մի յուրահատուկ բան այսօր չենք անելու, պարզապես կփորձենք երկու կամ նույնիսկ երեք տեսակով պատրաստել բրոկոլին, որովհետև հաստատ շատերը տեսնում եք այս պրոդուկտը, բայց ոչ բոլորն են ուզում նրան գնել, որովհետև մտածում են լավ, նույն ծաղկակաղամբն է, ինչի համար այդքան օրինակ վերավճարել, չնայած շատ ավելի ուրախալի է ինձ համար, որ արդեն գրեթե բավական երկար ժամանակ է բրոկոլիի գինը անհամեմատ շատ մատչելի է դառը ըստ սեզոնի եւ աճեցվում է այստեղ։ Իդեպ երբ որ ես փոքր էի ամերիկյան ֆիլմեր դիտելիս, ես տեսնում եմ, որ փոքրիկ երեխաները ահավոր ձևի ատում են բրոկոլի, օրինակ ու չի հասկանում, ուզում էին օգտակարության համար իրենց ուտեսնեին, բայց իրենք բոլորը ատում էին յախ, ասում էին բրոկոլի, բան չկա տենց։ Իսկ ես առաջորդ ինչ ընկերացա եւ ծանոթացա բրոկոլի հետ, հասկացա, որ նա բացի նաեւ շատ գեղեցիկ եւ չափազանց օգտակար, նաեւ շատ ու շատ համեղ խավարտ է եւ ոչ միայն իրենք շատ բազմաֆունկցիոնալ, թե աղցանների մեջ, թե տարբեր տեսակի կարելի մատուցել իրեն։ Այսօր ես ասենց արագ մտածել եմ երկու կամ երեք նույնիսկ, եթե հասնեմ տեսակի պատրաստել բրոկոլին, որ դուք էլ օրինակ կարողanak ընտրեք, որնա ձեզ ավելի հաճելի։ Ես սկզբի համար կդնեմ այս գեղեցիկ կացան գրակի վրա։ Իդեպ շատ այդպիսի կարծրատիպ կա հատկապես առողջ սնվողների մեջ, որ բրոկոլին դա անհամ կամ ոչ համեղ ուտելիք է, բանջարեղեն։ Ես գիտեք ոնց եմ սիրում բրոկոլին։ Աղցան օրինակ, սովորական եգիպտացորենով, թթվային այդպես զանգվածով կլինի դա կիտրոնի աղթը, պարզապես կիտրոնի հյութ, շատ-շատ եմ սիրում, այլ չասեմ սուպերը։ Նույնիսկ դա ես ասում եմ, որ բրոկոլի իբր համեղ չի։ Ծաղկակաղամբի նմանություն ունի, երևի նույն ազգությամբ։ Նմանություն ունի, բայց սա ավելի համեղ է ինձ համար։ Ինձ համար էլ միանշանակ։ Իդեպ ինձ հատվում էր, օրինակ սովորական մարդկանց մոտ բրոկոլին ասոցացվում է ինչ-որ հարուստների ուտելիքի հետ, որովհետև կար մի ժամանակ, որ բրոկոլին 2800-ից 3000 դրամ էր 1 կիլոգրամը, եւ դրատեղը 1 կիլո միսք առնենք, ինչի համար օրինակ գնենք կաղամ, բայց սեզոնին նրա գինը կարող է իջնել նույնիսկ շատ էժան, մինչև 600 դրամ, իսկ դա լիովին շատ լավ գումար է այսպիսի հրաշք պրոդուկտի համար, մանավանդ որ նա գեր օգտակար է, եւ օրինակ փոքրիկ նորածին կամ մանուկ երեխաներին, երբ որ 6 ամսեկանը դեռանում է, պետք է ինչ-որ արդեն բանջարեղեն տալ, պարտադիր տունը պետք է ունենալ բրոկոլի, որտեղ նա գեր օգտակար է, եւ երեխաները, եթե փոքրուց օրինակ իմ երեխան պյուրե տեսակը օրինակ չի ուտում, չի սիրում, բայց երբ որ ասենք մենք պատրաստում ենք եւ տալիս ենք ձեռքը, ծառիպես համ սիրուն է, համ հավեսով ուտում է ու շատ դուր է գալիս։ Ինչև է, մարդիկ բրոկոլի օգտագործները կիսվում են երկու տեսակի, մարդկա, որը ընդհանրապես դեն է նետում այս կոթը, այսպես ասած, իսկ մարդկա, որ օգտագործում է, ես նույնիսկ այսպես ասեմ, ես ավելի շատ սիրում եմ կոթը, քան թե սա, սա իհարկե ծաղիկները գեղեցիկ են շատ եւ համեղ, բայց ինքը, եթե ուզում եք ավելի պինդ եւ խխրթան թողնեք, ոչ թե շատ փափկի, այս ցողունները անպայման օգտագործեք։ Նու, եթե իհարկե տան համար եք պատրաստում, եթե ինչ-որ հյուրասիրելու համար կարող եք եւ չանեք։ Հա, մի կարեւոր բան էլ, երբեք չառնեք բրոկոլի, որը նույնիսկ տեղտեղ արդեն սկսել է դեռնել, որովհետեւ դա հենց նիա բնական գույնի չէ, դա նշանակում է նա սկսում է փչանալ։ Բրոկոլին պետք է լինի պինդ, թարմ եւ այսպեսի հրաշալի կանաչ։ Իսկապես, ոնց որ sense առաջի ձեռքից քաղած բրոկոլի եմ ես կարողացել գտել, շատ լավն է, դա շատ կարևոր է, որովհետեւ եթե բրոկոլին ոչ թարմ եղավ, նա փափկած կլինի եւ արդեն են հավեսը չի լինի իրեն օգտագործելու։ Այսօր ես որոշել եմ պատրաստել մի հատ ամենակլասիկ տարբերակը, ալդենտե, որի մասին զրուցել ենք, այսինքն եփել, հետո սառեցնել սառոցով ջրի մեջ, կանգնեցնել նրա եփման աստիճանը, որպեսզի պահպանենք մաքսիմալ վիտամինների քանակ, որը հնարավոր է։ Պատրաստելու եմ տապակած տարբերակով առանց խաշելու, շատերը դա չեն անում, մտածում եմ պետք է խաշել հետո տապակել, բայց ես համոզվել եմ, որ հաճախ ես առանց ընդհանրապես եփելու կարող ենք իրան տապակել, եւ նա նույնպես
նույնպես շատ լավ պատրաստվում է եւ շատ համեղ է լինում, էլի պահպանելով իր համային բոլոր հատկությունները։ Եվ եթե կարողանամ, կհասցնեմ մի հատ էլ թթվասերային սոուսով կպատրաստեմ։ Նաեւ եթե ուզում ես օգնության կարիք ունենաս, որ հասցնելու խնդիր ունենաս, դիմիր, անպայման սիրով կօգնեմ։ Ես որպես տանտիկի։ Չէ, ես հրաշալի բան է այս կոթը, ես չգիտեմ, ես իրան հիմա կօգտագործեմ թե չէ, հեսա ընթացքում կհասկանամ, դեռ քանի որ շատ եմ առել, որպեսզի բոլոր տեսակի հերիքի, համ էլ քանի որ ես մի քիչ անկուշտ եմ, միշտ ամեն ինչ առնում եմ միշտ գեր շատ, թող ներեն ինձ բոլորը, մանավանդ արջուկ մնապաստակը։ Այսպես ծաղիկները կանազնացնենք։ Հիշեք, որպեսզի ծաղիկների այս մասը շատ ավելի արագ է պատրաստվում, քան կոթային մասը, դրա համար ըստ նրա թե ինչ տարբերակ դուք կընտրեք պատրաստելու, հաշվի առեք, որ կոթիկները մի քիչ ավելի երկար են պատրաստվում, քան ծաղիկները։ Իսկ ծաղիկները, որպեսզի պատրաստ լինեն, ընդհանրապես մի քանի րոպե է հարկավոր։ Դուք միանշանակ տեսած կլինեք, օրինակ, տեղեր կա բրոկոլին մատուցում են, ինքը արդեն sense շատ դարչնագույն, ոչ ախորժելի տեսք ունի, բայց տեղերը կա աղցանի մեջ, ինքը այնքան sense վառկանան չէ, նույնիսկ ավելի վառկանան չէ, քան հում տարբերակը։ Դա ստանում են հենց այդ իմ ասած al dente տարբերակով, երբ որ դուք նրան գրեթե մի քանի րոպե եփում եք, հետո արագ սառացնում եք, կանգնացնում եք եփման աստիճանը, որպեսզի նամանա խրխրթան չփափկի, որովհետև նույնիսկ եթե դուք իրան կիսաում հանեք, ինքը իր երման ջերմությունից շարունակում է եփվել, դրա համար պարտադիր պետք է կանգնացնել իր եփման աստիճանը։ Չգիտեմ, կարծում եմ այսօրվա հաղորդումը բավական ինֆորմատիվ կլինի, էլի այն մարդկանց համար, ովքեր պետք է առաջի անգամ ծանոթանան բրոկոլի հետ, կամ գոնե այն մարդկանց համար, ովքեր մեկ անգամ գնել են, բայց չգիտեին ոնց պատրաստել եւ իրենց դուր չի եկել, փորձենք այդ մարդկանց հետ համոզել, որ բրոկոլին բացի այդ, որ գեր օգտակար է, նաեւ շատ համեղ խավար, թե ձկան հետ, թե ամեն ինչի հետ կարելի է ասել։ Ուրեմն, առաջի մասը ես պատրաստում եմ al dente, այսինքն մենք ունենք այստեղ այսպես հավեսին բլբլթացող երածող ջուր, ավելացնում ենք պարտադիր աղ։ Նորմալ sense քանակությամբ հանենք լեսնում։ Պետք է հաշվենք մոտավորապես 3-ից 4 րոպե, կամ նույնիսկ 5 րոպե ըստ բրոկոլիի կտրտման աստիճանի։ Բայց չենք մոռանում, երբ որ մենք սկսում ենք երածված ջրի մեջ դնել սառը բրոկոլի, նա սարճում է եւ կոպիտ ասած դաթարեցնում է երալ, դրա համար ընթացքում մենք կսկսենք մեր հաշվարկը նրանից հետո, երբ որ ջուրը նորից կսկսի բլբլթալ։ Ահա, այսպես մի քանի հատը մեզ հերիք է։ Եթե ես կարծում եմ, հեսա մեր օպերատորն է ցույց տան, թե ինչ միանգամից ինչքան գեղեցիկ գույնը նա փոխեց։ Ոնց է, օրինակ, ռակը, չէ՞, խեցգետինը, որ գցում եք ինքը մեկ վարկյանում յարկի sense կարմիր վառ գույն է ընդունում, նույնն էլ բրոկոլին, հենց գնում եք եփման ջրի մեջ, ինքը շատ ավելի գեղեցիկ կանաչ sense երանգ է ձեռք բերում, քան հում վիճակում, եւ ինչն է կարևոր, որ պահպանել այդ գեղեցիկ երանգը պատրաստելուց։ Այդ ընթացքում մինչև մենք կպահեմ ժամանակ, ահա, գրեթե 4-ից 5 րոպե, երբ օրինակ կսկսի արդեն երալ։ Ես կսկսեմ տանել երկրորդ տարբերակը, արագ տապակել, տենց կիսա ասիական ոճով։ Իդեպ վերջերս բավականին հաճախ ստեղ սկսել են վաճառել նաև բրոկոլինի, եթե տեղյակ եք, դա ինչ է, բայց պարզապես խաղաններում չգիտեն, նույնիսկ վաճառողները շատ անգամ չգիտեն այդ ինչ տեսակը, ասում են, թե այս անգամը բրոկոլին է sense, բրոկոլինն ավելի երիտասարդ է, շատ բարակ ցողուններով, չգիտեմ, տեսել եք թե չէ, մաշ, օրինակ դու բրոկոլի օգտագործող մարդ ես, տեսել ես բրոկոլինիներ, էլ բրոկոլի է, բայց sense շատ երկար ցողուններով եւ շատ քիչ ծաղիկներով, ոչ թե sense ծառիպես, այլ ավելի հավանականությունը մեծ է, որ տեսել եմ, մտածել եմ ուղակի հա ուրիշ տեսակի թերակ, չէ, դա բրոկոլինի է, ավելի նուրբ է, մի քիչ ուրիշ տեսակ է նա եւ էլի շատ հավես է իրան պատրաստել, անպայման եթե տեսնեք, չմտածեք, որ դա ուղակի ինչ-որ անհաջող բրոկոլի է, նա շատ լավն է։ Մյուս տարբերակը, որ ես իմ ասես տապակելու եմ, իր կարևորությունը նաև, որ պետք է ուժեղ կրակի վրա անես, որովհետև եթե դանդաղ կրակի վրա անես, նա կեփվի։ Իսկ մեզ պետք է օրինակ ասես թեթև տապակվի, կերև բռնի եւ մնա լավ խրխրթան։ Ամեն մեկը չոր այնտեղ շատ հավանում է, բայց ես օրինակ նախընտրում եմ նաև այդ տարբերակը, իհարկե վերցնում ենք հրաշալի ձիթապտղի ձեթը և ընթացքում մի փոքր կարակ ենք ավելացնելու համի համար։ Եվ ինչու ոչ միայն կարակ, որովհետև եթե մենակ կարակով լինի, ես մի քանի անգամ ասել եմ, ուժեղ կրակի ժամանակ կարակը շատ շուտ սկսում է այրվել, իսկ մեզ դա հարկավոր չէ։ Մեզ հարկավոր է, որ կարակը փոխանցի իր համը, բայց չայրվի, դրա համար գցում ենք համ, ինչ ենք պատրաստում։ Ձեր այսօր պատրաստում ենք տավարի մսով լանգե, al dente տարբերակով։ Հասկացա։ Այո։ Ո՞տես կհասկանաս։ Շատ լավ։ Մինչ մեր բրոկոլին ստեղ։ Շատ լավ, մտքես արումները բրոկոլին։ Տավարեմիս։ Ես այստեղ կլցնեմ ջուր։ Իդեպ քո այս պահվածքի պատճառով։ Որ։ Այս քո համեստ կերպարի, որը համեստ կերպար է, ըստ մեր հայտարարության։
Ինձ Արարատում քարտում էին։ Ինչու՞։ Ասում էին, այդ քաշուն, ինչեր է քաշում քո ձեռքը։ Համես տղեղը, տղեղես է տղում ինձ։ Բայց ճիշտ է նա։ Սարուց։ Ճիշտ է։ Ես մի կերտ էի վերադարձել հետ իրականություն այն լիցքավորման կետից, երբ այդ տղամարդը դուրս թռչեց եւ ասեց այդ տղային այդքան նեղություն մի տուր։ Եվ երեք ընկերուհուս մայրը, մենք ինչպես ընտանիքում նստած էինք երեք ընկերուհիներ, երեք մայրեր, եւ ինձ քարկոծում էին քեզ իբր քո միսը ծամելու համար։ Քարկոծել պետք չէր, բայց պետք էր քեզ մի հատ դրա մասին ասել, որովհետեւ էլ ինչ պատահ։ Ես ասացի, որ ամեն եթերից հետո ես այսպես այլալված եմ մտնում գովազդից հետո, դա ուղղակի նա տափած է, տափած բարի ամենաուղիղ իմաստով։ Դուք չգիտեք, թե ես ինչեր եմ քաշում նրա ձեռքը էկրանից այն կողմ։ Բոլորն էլ լավ գիտեն, ինձ էլ գիտեն, քեզ էլ գիտեն։ Քանի րոպե անց 3 րոպե անցել, ես 1 րոպել կպահեմ մոտավորապես եւ արդեն կտանեմ սառածնելու մեր ալդենտե բրոկոլիները։ Կարևորը շատ չէ, եկեք հենա տեսեք ինչ գեղեցիկ գույն է, այն որ ուզեն ասես, այս գեղեցիկ գույնի բրոկոլի չես գտնի։ Պլաստմասայից բրոկոլին է։ Այո, այդպես գույն։ Լեգոից արկած բրոկոլին ոնց է լինի։ Պլաստմասայից, այն որ լինում են, է, տան է, այսպես մեծ վազ է, մեջը պլաստմասայից մրգեղ է։ Սերալներում են օգտագործում, չէ՞։ Ես փոքր ժամանակ այդպես գազալ եմ կերել մոմից պատրաստած։ Կերավ լաս։ Սրանք էլ գնացին մեծ համար այդտեղ տա պակվելու։ Կղճացիք է, ինչ օնդուր եղած կլինի։ Հա, մոմ, մոմ կպնելը։ Սառուցը ինչպես տես մենք արդեն լցրել ենք։ Եվս 1 րոպե, 1.5 րոպե եւ արդեն կհանեմ մեր բրոկոլիները։ Իսկ սրանք իրենց համար ոչ թե պակվեն։ Այդ ընթացքում ես մի հատ էլ կհասցնեմ նույն, այսօր ցենց շատ խառն է եւ ես սիրում եմ ցենց աժոտաժ, այսպես ցենց խառնաշփոթ խոհանացային, որովհետեւ ուզում եմ մի հատ էլ լցոնում սարքեմ, որ այլ չէ թաթախ, ինչպես ասեմ, լավ, ինքը զապրավկա է, այտենց ասած, բայց ինգրիան չենք լցնելու, այլ հակառակը թաթախելու ենք իր մեջ բրոկոլին, ասիական զապրավկա, որը նույնպես շատ հետաքրքիր եւ համեր է։ Ես փոքրինչ մոլորվեցի, որովհետեւ ման եմ գալիս ինչ որ հարմար տարա։ Ոչինչ, փոքսալի, ոչինչ չի եղանա, որ թափանցիկ չլինի։ Ինչ է մեզ հարկավոր այդ փոքրինչ ասիական զապրավկայի համար։ Ձիթապը դրի ձեզ մի քիչ։ Կունջոթի ձեզ, անպայման կունջոթի ձեզ։ Այս իհարկե ամը թիթիզության պահնա, բայց ով ուզում է կամ ով ունի, կարող է այս մի տարբերակն էլ փորձարկի։ Հետաքրքիր է լինելու ամեն դեպքում։ Ես վստահ եմ, ստեղ ունեմ sense հրաշալի կիտրոնի համացյուտ, ինքին դեռ պետք է գալու, դրա համար ես շատ քիչ եմ այստեղ օգտագործում, որովհետև բրոկոլին ամենահրաշալի համադրվող բաները բրոկոլիի հետ, ես մի քիչ կարակ եմ ուզում ավելացնեմ, դա չիլի պղպեղն է, չորացած, եւ լիմոնի հյութը։ Եվ օրինակ Ամերիկայում նույնիմ շատ սիրելի Գորդոն Ռամզինում մասին հաճախ զրուցում եմ, մենակ գրեթե այդ լցոնումն է օգտագործում, որպեսզի բրոկոլին շատ տարբեր համերով չխափանի։ Ահա, վերջ, մեր բրոկոլիները արդեն եփել են, իրենց ընկղվում ենք սառուցով ջրի մեջ, որպեսզի կանգնի նրանց եփման։ Այդ ինքը չշարունակի եփել իր ջերմությունից եւ գույնը պահպանվի։ Մենակ այսպեսի մանիպուլյացիա անելու շնորհիվ է, որ կարելի է պահպանել բրոկոլի այս հիասքանչ կանաչ գույնը։ Իրան տանում ենք մի կողմ, թող իր համար հանգիստ սառչի, հետո կհանենք եւ արդեն կմատուցենք սովորական քանի բան։ Չենք մոռանում այստեղ խառնենք մեր այս բրոկոլիները եւ այս ջուրը չեմ անջատում, որովհետեւ կասնեմ նաեւ երրորդ տարբերակով պատրաստել ֆասերային սոուսով, դրա համար հարկավոր կլինի մի փոքր խաշել եւ մի փոքր տապակել։ Այդքան է։ Չենք մոռանում, որ ես ամենը անում ենք ուժեղ կրակով։ Այս դեպքում օրինակ իմ ընկերներից մարդիկ կան, ովքեր նույնիսկ սիրում են, որ մի քիչ վառվում է, սևանում է եւ ասում են օրինակ լավում, որ վառած խրխրթան բրոկոլիի համը գալիս է։ Իդեպ ասեմ, որ ես էլ եմ տենց սիրում, բայց այդքան էլ էսթետիկ չի կամ այդքան էլ առողջարարի դա, դրա համար աշխատում ենք նաեւ չվառենք, բայց չենք մոռանում, որ մենք բավականին ուժեղ կրակի տակ ենք դանում։ Լավ, միջև դա արդեն խառնեցինք, հետ գանք այստեղ, մենք էստեղ արեցինք կունջուտի ձեթ, ձիթապտղի ձեթ, մի փոքր լիմոնի հյութ եւ մի փոքր սոյայի սոուս ենք անում։ Արդեն աղջ ենք անելու։ Ահա, եւ սխտորի խոշ։ Իհարկե գրանուլացված, ոչ մեկ չի ծիծաղի, որովհետեւ ես համոզեցի մեր
գծային պրոդյուսերին, որ շատ հեշտ է գտնել, պարզապես խանութներում չգիտեն, որ գոյությունը իրանց մոտ նաև գրանուլացված, իրանց պարզապես ասեք խոշոր աղացած սխտոր և բոլորն էլ կունենան կամ բոլորն էլ ցույց կտան։ Դա։ Եվ խառնում ենք։ Ես մեր զապրավկան։ Ասիական, այսպես ասաց, ճիշտ է, ընթացքում, երբ որ թողենք իրան հանգիստ, սոյովի սոուսի և ձեթերի մեր խտությունը տարբեր է, և ամեն դեպքում սոյովի սոուսը իջնելու է ներքև, ձեր համար ուտելուց առաջ պարզապես նորից կխառնենք, սրանը դրեցինք մի կողմ։ Ես ինձ մի տեսակ հիմա զգում եմ այն խառը այն պիկ ասածը, որ լինում աջ է, խոհանոցները, որ տարբեր բաներ ես միաժամանակ սարքում, բայց դա նույնիսկ ինձ դուր է գալիս։ Ամանորից առաջ կին ես, ամանորից առաջ տեսնում եք անեք, ոնց են խանութում վազում անում։ Միշտ տեսել եմ ու միշտ չեմ հասկացել ինչի համար է դարում։ Որովհետև բլինչի կոչվածը վերջին վարկյանին չէ պետք տապակվի, դա տոլման, դու պատկերացրու ամեն աչքի վրա գազ օջախի, այսպես մի բան դերված է, այստեղ բանն են անում, Կիևսկին են անում, այս կողմենքով ու այսպես խառը վիճականին։ Աղցաններն էլ վերջին վարկյանին են այդ մայոնեզ անում, որ դու ձեր տանը մասնակցում ես այդ խզգժանում էր։ Տես, այս տարի, քանի որ ես ինձ անում եմ դիմավորել, այսպես թե ինպես ես եմ ամեն ինչ արել, այսպես քանի որ խոհանոց անմարդկային շատ եմ սիրում, բնականաբար չիլի կարմիր կծու խոշոր պխպեղ, սովորական կարմիր պխպեղներ կարակ, բայց ենց ես չիլիի հատիքները չեմ կաղ բացատել ինչի, բայց միշտ շատ էլի, օյ, նույնիսկ գիտեք ինչ էղա, գոլորշին կծու էր, որ տվեց շնչեցի, էդ պայն կանգնեց կոքովտես, դա նշանքում է, որ լավ չիրի, պխպեղ ունենք, լավ կծու է, հենց մեկ երկու անգամ ես ենց խառնեմ, համցույս տամրես ենց թիտիս շաժումներ եմ կարող անման եմ, և չեմ շուղ տալի ոչ մի բան, համեր սիրուն այդ կադրի մեջ է դեղում, ես է թիտիս անամ, ավելացնում ենք կիտրոնի հյութ, մի քիչ է պահում ենք վերջում ավելի տենց թարմ անելու համար, և իհարկ է, աղ և սև պխպեղ, ոնց կարել էր իրենց մասին մորանաս, սև պխպեղ մեր է արտակարգ, սազում բրոկոլիին։ Այս այստեղ գնաց աղը, խառնում ենք, և այս մի տարբերակն են շուտով, կարող էլ ասել պատրաստ կլինի, և ինձ կմենա երրորդ տարբերակը, հա, իդեպ ասեմ, ես մի ալդենտ է տարբերակը, որ ես սարքել եմ, ինքը ինքնին որպեսը տենց, այդքան էլ հարմար չէ ուտելու, որ ինքը լիովին անհամ է, իրեն պետք է կամ աղցանի մեջ օգտագործեն, օրինակ եթե դուք աղցան եք պատրաստում բրոկոլիով, այսպես պետք է ճիշտ նախա պատրաստել, կամ եթե ուղղակի ալդենտե բանջարեղեն եք պատրաստում մատուցում, ինչ որ միացեք սիրուն ափսեի մեջ եւ սոուս եք պատրաստում, որի մեջ թաթախել, էլի հրաշալի է, սա ավելի շատ ուսուցողական տարբերակ է, ինչպես պատրաստել սովորական հենց կանաչ բրոկոլի, քան թե օրինակ ինչ որ ռեց բաղադրատոմս, չի առանձին որպես այդպես, էլի։ Ես նույնիսկ էստեղ կդնեմ իրեն, որ քամվի, մեր այս հրաշկ քամիչի մեջ, ոտ, ուզում ես ես սույստայի, մորացով աստեղ ռակմինա չունեմ, դու էլ արիստեմ ինտիշ քամվի քո համար, ջանիկս դուք ստեղ արդեն լեովին տապակվել եք տարել ասել, հիմա ես սրանք արդեն կդատարգեմ ինչ-որ մի ամսեի մեջ, կարել ասել առաջի տարբերակը պատրաստ կլինի, մի տարբերակը արդեն կա, բայց ես կարծում եմ չարժի իրեն հիմա փորձել, ոչինչ, որ նա մի փոքր սարճի, մենք վերջում համեմատականներ տանելու համար երեք տարբերակներ կփորձենք, մինչ այդ կարծում եմ արժի ժամանակն է, որպեսզի ես մի հատ շունչ քաշեմ, մենք մի հատ ընդհատվենք գովազդով և կվերադառնանք մի քանի րոպետով, որպեսզի պատրաստենք երրորդ տարբերակը, մի քիչ զազրախոսենք, այսպես ասած, կամ ուղղակի զրուցենք, ֆիլմ խորտանք, ինչու՞ չէ ձեզ, և արդեն կհամտեսենք մեր երեք տարբերակները, մնացեք մեզ հետ, տեղ չգնաք, այսօր ես մի տեսակ շատ արագ եմ խոսում, բայց նորմալ է դա, առայժմ. Այս հրաշքը պարզապես բնության պարզ երևույթ է և կոչվում է ծիածան։ Մանկական, անիմացիոն, կրթական մուլտֆիլմեր, որոնք ձեր երեխաներին կսովորեցնեն քաղաքավարության և երթևեկության կանոններ, սիրել և հոգ տանել բնությանը,
կբարձրացնեն պատմության իմացության, գիտության նկատմամբ հետաքրքրության մակարդակը։ Հայալեզու երաժշտական մուլտֆիլմեր հատուկ ձեր երեխաների համար և ոչ միայն։ Անիմացիոն ֆիլմերը ստեղծվել են հասարակության իրազեկության բարձրացում անիմացիոն ֆիլմերի միջոցով ծրագրի շրջանակներում, որն իրականացվել է Հայ Միասնության Խաչ բարեգործական մշակութային հասարակական կազմակերպության կողմից Ամքոր Հայաստան բարեգործական հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Եզերքը անհատակ է, մոգական, կախարդական, որքան շատ էլ իմանանք մենք, գաղտնիքներ դեռ միշտ էլ կան։ Արևային ընտանիք, մարտի 17-ից դիտեք բոլոր կինոթատրոններում։ Այցելեք Օրյունի 3 հասցեում Դուջիի Հայաստանյան ներկայացության խանութ սրահը և անպայման կգտնեք ձեր պահանջներին բավարարող ձեր բջջային հեռախոսը։ Ձեզ հետ եմ ես, Զարա Արամյանը, ողջույն։ Զրուցել կարելի է ամեն ինչի մասին, բայց ոչ բոլորի հետ։ Զարա Արամյանը գիտի ինչի մասին զրուցել և որ ամենակարևորն է ում հետ։ Պարտկավոր սիրում այս նկատի ունեք երևի թե։ Համով զրույց, գարնանային նոր եթերաշրջանում դիտեք յուրաքանչյուր շաբաթ նրան ժամին, ժամը 22-ին։ Ընդմիշտ ձեր, Զարա Արամյան։ Երևանի Արո, ես ի՞նչ ա կատարվում, ես ի՞նչ ա կատարվում, ի՞նչ ա աղել, ես ին փոխարեն մարդ եք բերում, ես ին վրա մարդ եք ուզում բերեք, ով ասեց, ոնց ով ասեց, խոսակցություններ են, ասում են, քո փոխարեն ուզում ենք մարդ բերենք, չնայած ոնց կարան ին փոխարեն մարդ բերեն, չէ, 100%, իմ խելքն ասա էլի, որ հավատում եմ ամեն մեկի ասածին, հիմա ինչ, ասում եմ, չմտնեմ մի հատ վարպետորեն արվեստի ուժի անոնսը կարդամ, որ մարդիկ նայեն։ Մտի է։ Գրեմ։ Կարող ենք։ Այսօր, ժամը 22-ին, նրան ժամին, դիտեք արվեստի ուժը, իսկ անմիջապես 30 րոպե հետո, դիտեք մեկ այլ հրաշալի հաղորդում, հրաշալի յոթնյակ, ժամը 22:30-ին, մեր եթերում։ Բարև ձեզ, ինձ ասեցին ձեր մոտա պետքա ձայն կարդամ։ Ով այս աղջիկը, ես վրեց մարդ եք բերել։
Դե ինչ, ինչպես տեսնում եք, աժոտաժը այդքան էլ չի պակասել, իմ մոտ մեկ ամեն ինչ խառն է, բայց մենք հասցրեցինք շունչ քաշել եւ մեր երկու տեսակի այս հրաշալի բրոկոլիկները, ես մի քիչ իրանց հեռու սենս կդնեմ, որ ինչ չխանգարի, արդեն պատրաստ է։ Սա շատ ով մեզ նոր է միացել, ես կասեմ, որ մենք այսօր պատրաստում ենք բրոկոլի, այն էլ երեք տեսակի բրոկոլի, մի հատ al dente տարբերակը, այսինքն մենք իրանց եփեցինք, հետո դրեցինք սառուցով ջրի մեջ, որպեսզի կանգնի եւ մանաստիճանը, դրա համար ստացրենք այսպեսի հրաշալի կանաչ ախորժելի գույն, ինչպես տեսնում եք, նա նույնիսկ ավելի գեղեցիկ գույն է ձեր վրա, քան հումը, եւ շատ այլ ախորժելի է, բայց ինքը որպես առանձին այդպես, ինքը բաղադրատոմս չէ, ինքը լիովին անհամ է, ու շատ քիչ հենց բրոկոլին հարիր համ ունի, եւ նրան մենք օգտագործել ենք ինչ-որ մի բանի մեջ թաթախելու կամ պարզապես աղցանների մեջ օգտագործելու համար։ Պատրաստել ենք տապակած տարբերակը բրոկոլի, կարմիր չիլի պղպեղով, լիմոնի հյութով, ու առանց եփելու ենք արել դա, նույնպես շատ ամեղ է լինելու, ես հաստատ գիտեմ, եւ մենք չենք հեռացել մեր ջուրը երածող, որովհետեւ երրորդ տարբերակն եմ հիմա ուզում պատրաստեմ, սոուսով, թթվասերային սոուսով, որը օրինակ իմ տանը, մերոնց տանը միշտ տենց են պատրաստում, papai-ի սիրած տարբերակն է։ Մերոնց տանը ոնց որ հարս գնացած աղջիկ լինի։ Հա, չէ՞։ Մերոնց տանը սենց չեն անում։ Դե ի՞նչ կա։ Գնացել հարս էլի, կիսուրին բան անում։ Մերոնց տանը սովոր չեն տենց բան։ Ամայա մամը վսիկա։ Արամին մի հարց են գրել մեր հեռուստադիտողներից մեկը։ Արամ ջան, մի օր կպատրաստես չիզքեյք։ Ոй, հրաշալի մի բան եք ուզում դուք, ես սիրով կպատրաստեմ չիզքեյք։ Ճիշտ է, չիզքեյքերի մեծ մասը տեսակային պատրաստելու համար հարկավոր է ջեռոց, բայց գոյություն ունեն չիզքեյքերի տեսականի, որը որ ջեռոցի կարիք չունի, պարզապես պետք է դնել իրան սառնարանը եւ նա սառչի։ Ես անպայման կսարքեմ, եթե հենց այդ պայնը չփորձենք, թողենք սառչի, մյուս անգամ էլ կանենք, որովհետեւ ինչպես ես ասել եի, չիզքեյքը իմ ամենասիրելի հրաշալի դեսերտն է, հա դեսերտ կարելի ասել, ես չիզքեյքի հետ ոչ մի գրեթե դեսերտ չեմ փոխարինի, չնայած ասեմ ինձ համար է դեսերտը տրամադրությանն է, օրինակ 3-3-ային նստած ես երազում եի տակթեի եւ խնձորով շտրուձելի մասին, գիտեք, եթե ինչ չես խանգարում դա ունենալ ուշ ժամը եւ չգիրանալու իղձը սինդրոմ։ Դուրս ես ասաս, գիտեք չէ, ես երբեք ոչ մի պարագայում, ոչ մի պարագայում իմ այդ պահի ախորժակը եւ կոնկրետ այդ ցանկությունը չեմ փոխի 2 կիլոգրամ 3 կիլոգրամի հետ։ Այնուամենայնիվ ցիրտս տվելա, կուտեմ, վաղը մի քիչ երկար կքայլեմ։ Գիտես ոնց։ Կգնամ դիտալ, եթե ես այդ պահին ուզելուս պահին դուրսը փողոցում լինեմ եւ տեսնեմ եւ հոտը տար, ես միանշանակ կգնեի, բայց անավեր ես հասկացա, որ այդ պահին որտեղից պիտի եմ գտնեմ տենց թարմ տակ, պիտի գնալ ինչ-որ օբյեկտ, ես այնքան էլ հոգնած էի համերգից հետո, որ պարզապես ասի լավ, ոչինչ, բայց իրականում ես էլ եմ համարում, ինչքան էլ դուք դիետա պահեք կամ հետևեք ձեր սննդակարգին, եթե մի բան շատ ուզեցիք եւ չօգտագործեցիք այդ պահին, ապա ձեր օրգանիզմը շատ ավելի շատ ստրես կապրի, քան եթե դուք ոչ մի բան չուտեք եւ նիհարեք մի քանի կիլո ավել, հաստատ այդ ստրեսը չարժի դրան, եթե մի բան շատ եք ուզում, ջեր եւ բախտավոր եւ երջանիկ։ Հաստատ, միանշանակ։ Չնայած միշտ բողոք եմ ավանել այն հատը, որ անդադար ուտում են եւ երբեք չեն գիրանում, երեմ լասկավի ձևով նրանց ասում են բողոքներ։ Լավ, եկեք հասկանանք, մնաց մեր երրորդ տարբերակը, ես ուզում եմ իրան մի փոքր մանրացնեմ, նա մի քիչ խոշոր է որոշները։ Եվ նետելու ենք հեսա իրանց մեր ջրի մեջ, որպեսզի նրանք շարունակեն։ Այստեղ մեր հեռուստադիտողներից մեկը գրել է, որ ինքը նույնպես սիրում է դասական երաժշտություն, դա երևի քո համերգի հետ կապված ինֆորմացիայից հետո են գրել, ես հիմա եմ տեսնում։ Շատ լավ է, որ սիրում եք դասական երաժշտություն, որովհետեւ ես շատ եմ հարգում եւ սիրում, բայց միշտ ասում եմ, ոչ մեկին չես կարող պարտադրել լսել միմիայն դասական երաժշտություն։ Օրինակ ինձ, որ նստում էինի մեքենան, ասում են՝ «Վայ, բա դու օպերային երգիչ ես, ինչի՞ ա քո մեքենայի այդ մեջ»։ Օրինակ այդ պայն ռեփ կամ ջազ հնչում, ասում եմ, որովհետեւ ինձ համար երաժշտությունը դա ուղիղ համեմատականորեն կապված է այդ պայն եղած տրամադրության հետ։ Իհարկե, ես հայկական ռաբիզ ինձ մոտ երբեք չեն լսի, բայց երբ որ ես օրինակ գնում եմ հարսանի կամ իրական դե շատերը գինեն ես հանդիսավար եմ եւ վարում եմ տարբեր տեսակի առիթներ եւ նույնիսկ այն մարդիկ, ովքեր գալիս են այն կոնտենգենտը, ինտելեկտուալ, որ ասում են, ընդհանրապես հայկական ռաբիզ չդնեք, մենք միայն լսում ենք ռուսական շանսոն կամ օրինակ այդպես ջազ, կեսից հասկանում եմ, որ նրանց առիթը դա առիթ ուրախ առիթ չէ, պարզապես հենց ոնց որ համերգային երեկո եւ հենց որ մենք միացնում ենք հայկական շախով շուխով իրաշտում, բոլորը վեր են կանում, ուրախանում են, նույնիսկ այն մարդիկ, ովքեր ասում են չմիացնենք, որովհետեւ ամեն երաժշտություն քո տրամադրության հետ կապված է, դրա համար պետք է լինես բազմաճաշակ եւ տարբեր գոնե ամեն ոճի մեջ ընտրես լավագույնը, որովհետեւ յուրաքանչյուր ոճ ունի համ շատ վատ կատարումներ, համ շատ լավ։ Ինչու՞ չէ նաեւ մեր հայկական ուրախ պարային երաժշտությունը, ապայման չէ որ նա լինի ինչ-որ հարթում ուղղամ, այսպես ասած, դալիովին տարբեր բաներ։ Մենք ունենք հրաշալի ուրախություն եւ տրամադրություն ապարգևող հայկական երգեր։ Արամ, ինձ թվում է ինչ-որ պահից սկսած շնչահեղձես լինելու մահը։ Ընկնում եմ, ինձ թվում է ընկնում եմ։ Սպոնգ Բոբ մուլտֆիլմի մեջ։ Էդ մի նախադասություն էր այդքանը։
Եթերը սկսվել է ժամը 12-ին, 12-ն անց է 35 րոպե, Արմը այդ նույն տոնով առանց պրոբլեմների, առանց շնչի։ Իրա էջն է, ինչ գուզի։ Բայց ասա արտիկուլացիա նորմալ է դիքսի, բայց տեսար կտարել չեմ կուլ տալիս, բավական հստակ մտքերս արտահայտում եմ։ Դա նրանից է, երբ որ շատ ասելիք ունես, միտքդ ավելի առաջ ընկնում, քան քո լեզուն։ Ծիծաղելու եմ միշտ SpongeBob մուլտֆիլմի մեջ, իհարկե մի հատ պահ կա, SpongeBob։ Անգլերեն։ Պլանկտոն կերպարին կես փոփիկ։ Ոնդեղ պակար աչքերը հալեցվում են, իր համակարգչին ասում է՝ «Ինչի է, այտենց ասում է՝ մի մոռացի, պետքա թարթես»։ Հա, մերսի։ Ես համակարգչին եմ նայել։ Նիզաբավայ մարգաց։ Ես էլ չէի սիրում, նա իմ համար շատ ախմախ մուլտֆիլմ էր, բայց ես հասկացա, որ նա գրված է մեծերի համար, ոչ թե փոքրերի, որտեղ այնտեղ շատ հումոր կա, որ կհասկանան 20-ից ավել տարիքային մարդիկ։ Այսօր մի հատ սխալ մուլտ եմ դիտել, որ ինչ-որ հեքիաթը ռուսական, չէ, Պրինցի մասին էր եւ այլն, եւ այլն, այնտեղ Կաշեի Վիսմերտնին կար, Բաբուի Գան կար, բան, բայց մարազմով էին դա ստացել։ Ամբողջը մարազմ էր։ Այսպես դիտում եմ մուլտը։ Ասենք ոչ բացատրեմ քեզ, կատուն ինչ որ փիլիսոփայերեն այդ տերմիներով ինչ որ բանա բացատրում, գայլը չի հասկանում, ասում է, իսկ հիմա կլինի գոնե կատվի պես բացատրես, սկսում ես մլավել։ Դու ինչ ես խոսում, ասում ես կատվի պես, ես մենակ կարողանում եմ մլավել։ Ու ոչ մի բան չես հասկանում այդ մուլտից։ Ինչ ուզում անում են։ Բաբայի բան էին անում, շոյում էին իր կանացի այդպես կին լինելը, ասում են, կողո դու քնած բանն ես գեղեցիկ, օ, չէ, նախր քնած էր ու այդպես շատ գեղեցիկ պրինցեսաների շատ ծիծաղեր էր։ Դու սովետական մուլտֆիլմեր դիտած շատ կլինեք, չէ՞, մինչև այսօր։ Կար մի մուլտֆիլմ, որը փոքր տարիքից իմ նյարդերին սարսափելի ազդում էր, ես չէի հասկանում ինչի, ես մեծացա նորից դիտեց եւ ես հասկացա ինչի էր ինքը իմ ներվեին ազդում, որովհետեւ իմ կարծիքով այդ մուլտֆիլմը փոքր երեխաների համար, չնայած ինքը ֆանտաստիկ դերասանական կազմը թարգմանում էր կերպը, բայց ես հասկացա, որ այն ներև պրոպագանդում է ոչ կոպիտ ասած միասեռականներ, եթե բարգացի այդ վիճակ, այդ մուլտֆիլմը կոչվում էր Գալուբոյ Շինոկ, դու տեսել ես այդ մուլտֆիլմը։ Ոչ։ Դա մի տխուր, անթարապես մուլտֆիլմը Սև ու Սպիտակ է լինում, բայց մի հատ հենց բաց կապույտ գույնի շունիկ կար, որի հետ ոչ մեկ չէր ուզում խաղալ, ոչ մեկ ընկերություն չկա, նա հա երկու մեր, ախ, զա չեմ յա, գալուբոյ։ Մեզ տխուր էր էտ իրա կերպարը, բայց ինքին մի արդեն ազմ էր, հետո արդեն հայտվում են վարդագույն ցենց կերպարներ և ասում են, որ դու հրաշք ես, դու տարբերվող ես, որ դու կապույտ ես, բլարեցացի բայց չհամարեք, որ ես եմ հիմա պրոպագանդում դա։ Մի դիտեք դա։ Որ պրոպագանդ ես դա, քեզ աշխատանքից նույն վարկյանին կհեռացնեմ։ Հա, դու ինձ թվում է ինձ տեսնողը երբեք չի հավատա, որ ես չեմ որ հասնի ինքը այնտեղ որտեղից որ պիտի հեռացնի։ Իսկ ես հոտերը որ ցենց ընկել է։ Ոչ ախորժելի։ Էլի բանա պատրաստվում ընդ։ Այո, երրորդ տեսակի։ Երրորդ, մենք երեք էլ նին է պատրաստվում։ Երրորդ գորիաչի։ Սպասերային, համ խաշած, համ տապակած։ Իսկ դասեմ ավելին, այստեղ գորիաչի չկա, ընդհանրապես։ Չկա։ Այտեղ երեք, այն որ ասում է արջը երեք երկ գիտեր, երեքն էլ տանձի մասին, հիմա Արամն է, երեք բաղադրատավուց, երեքն էլ բրոկոլի։ Գիտես ինչ, քանզի որ ինձ այն օր ասացին, ես քեզ գաղտնիքը բացեմ, ես այս շաբաթ ուզում էի որոշ շատ քանակությամբ մսային բաներ անել, իսկ ինձ ասեցին եւ հորդորեցին, որ վերջիվերջո բանջարեղենի սեզոնն է, մի քիչ բանջարեղենային շատ մծրու, դրա համար ես այսօր միայն բանջարեղեն եմ պատրաստում, բայց գոնե որպեսզի շատ ձանձրալի չի, երեք տարբեր տեսականի։ Եվ եթե կհիշես, ես քեզ առաջարկում եմ, որ շաբաթվա մեջ ունենաս գոնե մի օր, որ առողջ սնուն։ Եվ նիհարեցնող սնունդ։ Կարելի է սորվանը դասել։ Եկեք սորվանը դասենք առողջ սնունդի հետ կապված, քանզի որ մենք հլա շատ յուղոտ տարբեր բաներ ենք ունենալու այս շաբաթ, նույնիսկ թխելու ենք։ Ես առաջի անգամ ռիսկ կանեմ ուղիղ եթերով ալյուրի հետ գործ ունեմ, բոլորը ով ինչ ճանաչում է գիտի, որ ես միգուցե շատ բավականին հաջողակ խոհարարության մեջ, չէ՞, հաջողությունների հասած մարդ եմ, տնական խոհարարության, բայց թխելու հետ սեր չունեմ եւ նույնիսկ մի անգամ փորձել եմ պիցայի խմորանեմ, սախ սենյակա ալյուր էր, ես ներվայնացած, բայց բան չստացա։ Հա, դե իմա, ամեն մեկը չի կարող։ Ամեն մեկը մարդուն մարդը համեստությամբ փայլում է, ասում է, շատ բավականին շատ բաների եմ հասել խոհանոցում։ Իհարկե, բայց ասել եմ, վերջ-վերջո։ Համեստը ինչ կապ ունի, դա ես եմ այն օրը ինչ էիր պատրաստել, որ հալվեցի, չէ։ Թոք։ Հա։ Վաո։ Դու ես վերջը շատ գոհ ես մի տեսակ։ Արամից։ Հա։ Դարեմ դու կյանք ես, չէ՞։ Ես միշտ ասում եմ, իմ գաղտնիքը խոհանոցում դա այն է, որ ես պարզապես այս ամեն ինչը շատ սիրել եմ, միշտ հետաքրքրվել եմ, կապ չեմ ունեցել, բայց սիրել եմ։ Օրինակ, երբ որ նստած են, միշտ հարցնում են, իտեն կարող երեք օր պարկածա, մեկ ասում է, ի՞նչ ես, ասում բաղադրատում, ի՞նչի տա պետք։ Ես սիրում եմ, հետաքրքրվում եմ աշխարհում, տեսնեմ խոհարարները ո՞նց են դա ամեն ինչ անում, ի՞նչ են անում։ Սիրել եմ, հիմա ո՞մ է ասում սիրել եմ։
Ոչ մեկ քեզ բան չասեց, ինչի՞ հարթարանը որ սիրել ես։ Սիրել եմ։ Instagram-յան այդ Զաշիտնի ռեակցիա է մոտոս։ Այդ պահպանված բաները ես ունենում։ Այո։ Այդտեղ եւ TikTok-յան edge-ումս այդ պահպանվածների 90%-ը խոհանոցային ինչ որ բաղադրատոմսեր են, ես ասեմ որ ռուսական չկա խոհանոցային նախագիծ, որը որ ես անգիր չգիտեմ։ Դու։ Այո։ Հետաքրքրվում ես։ Մալո՞ դե։ Իսկ ին պահպանածների մեջ բոլորը ինքնաթիռի մասին են։ Հարկ եմ համարում տեղեկացնեմ, որ ես հանեցի արդեն մեր երրորդ տեսակի բրոկոլին, ինքը եփվեց ոչ շատ եփել, եթե մեկը եփեցի 6 րոպե, ապա այս մեկը եփել է մոտավորապես 3-ից 4 րոպե, որպեսզի այս մի տարբերակը իմ դեպ այդքան էլ խրխրթան չի մնում, որովհետև ինչ էլ լինի, ինքը երկար պատրաստվում է եւ փափկում է, բայց ինքն էլ իր հավեսնությունը, այսպես ասած, ունի։ Եվ մարդիկ կան, որ հենց էսենցիալ են սիրում, որովհետև բրոկոլին, որ այտենց վերցնեք խորանակ, այդքան էլ շատ ձևեր չկա պատրաստելու իրան, այնպես չէ, ինքը այտենց շատ հյուրահատուկ։ Հա, բրոկոլիով, ասենք, կոտլետներ էլ են պատրաստում, քերած բրոկոլի, այտենց շատ դիետիկ կոտլետներ։ Այո, ես ապուրի մեջ բրոկոլիով կրեմ ապուրը, ֆանտաստիկ համեր է։ Ես ուզում եմ ինձ դա ասել, որ կրեմ ապուրն էլ մի կողմ, գազար, բրինձ, բրոկոլի, կարտոֆիլ, սոխ, սխտոր, աշխարհի ամենահամեղ, չէ, սոխու սխտորը սոխորածն է սանում, է սոխարած կոչված, կարտոֆիլը յուրաքանչյուր սուպի մեջ կտրատում լցնում ես, չէ՞։ Գազարը քերիչով անցկացնում ես, ճորկում ես, լցնում ես, ես անեմ։ Դու պետք անես բազանի։ Ես ուղղակի սոխ սխտոր չեմ սիրում, դրա համար չեմ կարա պատրաստեմ։ Իդեպ հրաշալի է հատկապես երեխաների համար, ինչպես արամած, իսկ եթե դիետա են պահում, կանայք օրինակ, դե տղամարդիկ կարող են հենց այդպես ուտել, ուղղակի տղամարդիկ հիմնականում բանջարեղենի որպես այդպեսին սիրահար չեն։ Կարելի է նաև հավի փոքրիկ կտոր գցել մեջը, եթե մսակեր են։ Գժություն ա դառնում։ Իսկ երեխաների համար կամ դիետայով սնվող կանանց համար կարելի է գցել մեջը ոչ գրեչկա։ Հնդկաձավար։ Հնդկաձավար։ Եղավ այդ բանն են, այն օրվա ճաշավորն էր, որ ասեցիք սալյանկա։ Ինչպես սալյանկա եղավ։ Արի հասկանանք իրար։ Օրինակ կարտոֆիլը որ սուպի մեջ չկա։ Կա, լավ, անցանք հետո։ Գազար, բրինձով սուպի մեջ գցում ես։ Կարտոֆիլը սոխով ապուրի մեջ չկա։ Ես միշտ գցում եմ բրինձով սուպիս մեջ։ Բրինձի փոխարեն եթե լինի գրեչկա, ի՞նչ հակոկյանքում փոխվելու։ Ահա ինչպես դուք կնայեք դրան։ Բնախ բրինձը արդեն ինքը ուտելու բան չի, միապես փոխես գրեչկա։ Ինչպես կնայեք դրան, եթե մենք ձկնապուր պատրաստենք այս քանի օրը։ Դե, շաբաթի մեջ ինչպես կնայեք նրան, եթե մենք ձկնապուր պատրաստենք օրինակ։ Ձկնապուր, այո։ Ձկից պատրաստված ինչ կա, ես սիրում եմ։ Սաղմոնով, իհարկե ոչ սաղմոնով, իշխանի ֆիլեով, օրինակ, սլիվիշնի սերուցքային սուպ, կարելի ասել ամենայն սիրելի սուպերից, ապուրներից մեկն է, որ ես կերել եմ։ Ես շատ կուզենայի իհարկե տոմյան պատրաստել, որովհետև դա երևի թե գրեթե ամենայն սիրելի ապուրն է։ Տոմյան, այդինչ տոմյան։ Այնքան դժվար ճարվող եւ թանկ բաղադրիչներ են պետք, որ չենք պատրաստի իհարկե, որպեսզի նախորդ օրվա մեզ գրող են կոմենտանող մեր իրականում շատ համեղ է։ Թայլանդական ապուր է, որտեղ պետք է օգտագործես լեմոնգրաս, պետք է օգտագործես, այնտեղ չգիտեմ, տարբեր տոմյան պաստա, հատուկ, կորին, ֆենխել, լոտոսիկրաս։ Մի բան ասեմ, նմանատիպ ուտեստները, լսի, նմանատիպ ուտեստները ավելի լավ է գնալ ռեստորանում պատվիրել, քան տանը պատրաստել, որովհետև իրոք տանը պատրաստելու դեպքում շատ ավելի թանկ է։ Իդեպ նույնը կարող եմ բաժին ուղակի պատրաստել եւ ուտել։ Այո։ Նույնը ես կարող եմ հանգիստ սուշիի վերաբերալ ասեմ, որովհետև երբ որ ես ուզեցի իմ ընկերների հետ մի օր ընկերական շրջապատով սուշի պատրաստենք, մենք չեմ, նու կարելի ասել մոտ 20-22000-ի ապրանք առանք, տարբեր, որը որ պետք է օգտագործել համար, բայց ստացանք ի վերջո մի տեսակի սուշի։ Այո, եւ ավելի որը կարող էի գնել 9900 դրամ։ Չէ, համեղ էր, իհարկե, ամեն ինչը ընտիր էր, բան, բայց Ֆիլադելֆիա էր մեծ մասամբ։ Ավել ավել 20000-ի շատ տեսականի պատվիրը, որտեղ դու ուղղակի չես կարող այնպես շատ տարբերվող սուշիներ պատրաստես եւ չծախսել, ինչ որ շատ ահռելի գումար։ Դրա համար սուշիներ տունը պատրաստեն ու հավեսի համար կարող եք մեկ անգամ փորձել, որտեղ դա իսկապես շատ դժվար է։ Ինձ համար էլ ես երևի 10-րդ անգամից այդ պտուտները նոր կարողացա մի քիչ գոնե ինչ որ ակուրատն էս կոկիկ տեսք ստանամ, բայց միջև այդ սաղ ծուռ էր, սաղ ճխլվում էր, բավականին դժվար է։ Դրա համար մի թերագնահատեք սուշի պատրաստողներին։ Դա իսկապես նույնպես առանձին շատ դժվար ճյուղավորում է։ Ահա մեր բրոկոլին եփելուց հետո գեղեցիկ սկսեց արդեն տապակվել, կեղև ձեռք բերեց եւ մնաց վերջի մի քանի մանիպուլյացիա, որը կան։ Ես գցում եմ կարակ մի քիչ էլ, որովհետեւ ես մի բրոկոլի տեսակը շատ եմ սիրում կարակ։ Եվ մինչեւ ինքը լիովին հալչի, մենք լցնելու ենք թթվասեր եւ նա մի քիչ էլ թթվասերի մեջ, սենց
սոուսա նման կլինի, եւ ես չգիտեմ, օրինակ մերոնք շատ են սիրում այս տարբերակը ու հավատացեք, թե ֆասելները շատ սազում բրոկոլիին։ Այդ ինչու՞ եք փախում։ Եվ իհարկե խառնում ենք այս ամենը եւ մի հատ հանենք, որպես շատ է տակացել մեր թավան, մեր տապակը, այսպես ասած, մի քիչ հանենք իրեն, որպես շատ չվառվի։ Եվ ես արագ խառնենք ամբողջովին եւ մնացած մասն էլ կլցնենք հեսա։ Վերադարձնենք գրակի վրա, ասենք մի քիչ թուլացնում ենք, որովհետեւ էլ մեր մոտ ամեն ինչը իրական պատրաստ է, ես հարկավոր է որ ուղղակի մի քիչ էլ իրանք ցենց ամբողջ համերով պատվի։ Եվ չայրվի, որովհետեւ եթե թթվասերը շատ ուժեղ է ստակացնում, ինքը սկսում է ջուր դուրս տալ եւ այրվել։ Այսպես, եւ իհարկե չենք մոռանում պարտադիր համեմելու մասին։ Աղ եւ պղպեղ, ոչ մի ուրիշ բան այս տարբերակում հարկավոր չէ։ Իսկ պղպեղը կարող է կանել բավականին շատ, որովհետեւ ինչքան շատ, այդքան ավելի բուրավետ եւ համեղ։ Սա աղն է, չէ՞ մեր։ Ես մեկ-մեկ սկսում եմ արդեն վախենալ աղի եւ սոդան իրար հետ չխառնելու համար։ Ես ստեցի, ես անպայման այստեղ պետք է անեի սխտորի փոշի։ Մտքից էստեղ չէ թռել։ Ես օր Արարատում կերել եմ այն, ինչի մասին երազում էին։ Վայ, ասա ինչ էլի մենք երազանք։ Տավարի մսով բորշ։ Հա, հա, դա։ Համեղ էր։ Դե մամաս էր սարքել, ոնց համեղ չէ լինի, ուղղակի ես տանը ժամանակ չէի ունեցել վերջին ժամանակներում պատրաստել եմ, որ աշխատանքից սոված գնում ես տուն, արագ ինչ-որ բան ես պատրաստում։ Իսկ այնակ դուք որ դասնեք պատկանում, որ այնակ դու… Ես առանց թթվասեր։ Չէ, ես դրա մասին չեմ հիմնական։ Բաբշե, կապ չունեմ ասած։ Բորշի միսը մեծ-մեծ կտրած ասես դրած այլ մամանի մեջ, թե դուք եփելուց հետո ինչպես։ Չէ, դու թող միջը վերջ հարցնեմ իրա։ Ընդհանրապես չեմ էլ պատրաստվում։ Շատ լավ, ոչ, դու ո՞նց ես սիրում։ Ես օրինակ սիրում եմ, որ մենք հանում ենք միսը եփելուց հետո հանում ենք մանը, այսպես իրան կուբիկների կտրատում ենք, ամբողջովին ոսկորները հանում ենք, որ բորշի մեջ արդեն չափով կտրատած բան, որտեղ այդքան էլ չեմ սիրում, ասես մեծ միսը, որ սկսում են ոսկորոտ կրծել բորշի մեջ։ Սիրում եմ, որ առանց ոսկոր մանը ասես սիրուն կտրատված։ Ոսկորը պետք է լինի միայն խաշի միսը։ Ой, ха. Ой, хаш ոնց եմ ես սիրում։ Եկեք մեր խաշ պատրաստենք ուղի հետ։ Դե արդեն շոք է անիմ։ 10 ժամ ենք։ Հարս այսօր մենք դեռ ունենք, մենք 5 օր ունենք դեռ խաշ պատրաստելու։ Այո, այո, որովհետև 5 օր ունենք։ Սեզոնը փակվում է։ Մայիսից սկսած։ Ժայով, բայց մի օր, հա։ Բոլոր ամիսները որտեղ ռը կա, չպիտի խաշ ուտեսի, տենց գիտեմ ես։ Որտեղ ռը կա, պիտի ուտես։ Որի ավան մեջ ռը կա, պիտի ուտես, գնես, որը մեջ չկա, չանում, այսինքն մայիսից մայիս, ոչ օգոստոս։ Օգոստոս։ Հուլիս բարի մեջ ռը չկա, չէ՞։ Ահա։ Ուրեմն հուլիսին կուտենք։ Հուլիսին կուտենք։ Հուլիսին անպայման ուտելու ենք։ Այո։ Եվ ահա մեր երրորդ։ Բայց կարելի է հավես ձևով քաշել։ Իսկ ուզեմ մի քիչ ավելացնեմ, ավելորդ բաները հեսա կվերացնենք։ Ես շատ եմ սիրում խաշը։ Ահա, ես էլ ես մի տարբերակը մեր հարգելի հյուրեր եւ հերոստադիտողներ։ Հեսա կդնեմ սա իրար կող, կտեսնենք թե որքան նույն պրոդուկտը։ Ո՞նք կարտոֆիլ տապակ է, ես մեր բրոկոլի հետ կարտոֆիլ էսպես դնեի։ Չէ, ոչինչ, այսօր մենք խոսք ենք տվել դիետիկ, չէ՞, ուրեմն թող լինի ամեն ինչը դիետիկ։ Չենք ստում մենք հերոստատիկ։ Այսօր ասել ենք օգտակար սնունդ։ Դե համար օգտակար։ Հա, ես չնայած ողոքելու տեղ չունեմ, ես 2 օր տավալ։ Կիրոն միզի, կիրոն։ Եթե իմանաս թե 3 ինչքան եմ ես հասկերել։ Ես կուզեք ամեն մեկի տնվիր եմ միմյանց։ Հա։ Դեն չգծեք երբեք այս քերեցիկ։ Հա, ուտելու։ Դու ուրիշ բանից որ չես մահացել, ուտելու չես բան։ Մենք 3-ը իրար կող, մինչև կներեք մոտենակ փորձելուն։ Վերջո չէ, իմ ֆիլմ խորտակ, ես պահել եմ ձեզ համար եւս մեկ ֆիլմ, որը ես սարսափելի շատ եմ սիրում։ Այդ ֆիլմը գրեթե Ինչ կշփվես, ես գամ մատուցեմ ինձ Վաչեին եւ քեզ։ Ինձ մի մատուցի, էլ ես հում եմ համով։ Հեչ։ Ինստացում ես ինձ պատրաստես եւ մատուցես, էլի։ Հա, ինչ լավ հումոր ունես, 3 հապսը կտա՞ս։ 3 հապսը կտամ։ Ես ֆիլմ եմ ուզում, ասի։ Այդ հա բոյս չի ասում, դու ո՞նց ինչքան ուզում ես ասա։ Ինչքան են կրվում, ինչքան են կրվում, ո՞նց կարելի է։ Անդադար։ Բասի, միչեվ մատուցել է այս մեջտեղի տարբերակի վրա, ես ասել եմ, որ պետք է մի քիչ թարմ լիմոնի հյութ ավելացնենք։ Բաբա։
Այսօրվա ֆիլմը, որ ուզում եմ խորհրդամ, էլի վերջերս է դուս եկել, մի քանի տարի առաջ եւ միակ Օսկար ստացած ֆիլմերից է Վերջի շրջանի, որի հետ ես համամիտ եմ Լիովին։ Այդ ֆիլմը կոչվում է Զիլյոնե կնիգը, ես այդ ֆիլմը ահավոր շատ եմ սիրում, որովհետեւ մանավանդ այդ Վիգո Մորտենսենը խաղում է երկրորդական, բայց գլխավոր դերից մեկը, Վիգո Մորտենսենին շատերը չգիտեն անունով, բայց ով որ սիրում է մատանիների տիրակալը, ինքը նույն Առագորն թագավորն է, որի վրա բոլորը խենթանում էին այն ժամանակ եւ հիմա ինքը խաղում է Իտալացու, այսպես ասած, շատ ոչ այնպես սովորական վարորդի, հրաշալի մի ֆիլմ է, շատ գեղեցիկ, շատ լավ հումորով եւ շատ այնպես լավ ատմոսֆերայով, այնպես, չգիտեմ, ես այդ ֆիլմը ահավոր շատ եմ սիրել եւ Վերջի շրջանի ֆիլմերից համատերի վրա կարելի ասել ֆիլմ, որ ես մի քանի անգամ եմ դիտել, իսկ կարելի ասել Զիլյոնե կնիգան ես արդեն 3 թե 4 անգամ մինիմալը դիտել եմ, անպայման նայեք։ Մինիմալը 300 դրամ։ Ես էլի եմ հիշեցնում, որ ես մեջտեղի հումը ցանկալիա փորձել այն թաթախուկով, որը ես պատրաստել եմ, բայց իհարկե մի հատ կարելի է մաքուրել փորձել, որ հասկանա թե բրոկոլին ընդհանրապես առանց ոչ մի համեմունքի ինչ համ ունի, օրինակ աղցանների մեջ։ Համեմունք լավը չի լինի։ Բայց չնայած վաճեն, օրինակ կարտոֆիլը սիրում է առանց որևէ բան, չէ՞։ Այո, կարտոֆիլը եւ խաշած զուն։ Հիշեցնեմ, որ մենք ստեղ ունենք ընկղմում, որը բաղկացած է կունջուտի ձեթից, սովորական ձիթապտղի ձեթից, սոյայի սոուսից եւ սխտորի փոշուց, սա կոչվում է ասիական զապրավկա եւ բրոկոլին, օրինակ ասիական մատուցման, եթե ուզում եք անեք, պետք է անեք այդպես։ Ինչ գեղեցիկ է շարում դու։ Հա։ Ուհ։ Կաչի ջան, մոտեցեք ցանրաձողին։ Մոտենամ։ Մոսկվա միջ գործերի մեջ ա՞ր է։ Հետա քիչ սեղան ունենք, չէ՞ էլ շատ։ Այո, սա էլ թաթախուկը, բայց մի քիչ խորը կթաթախեք, որ սոյովի սոուսներ գտնի։ Այս մեջտեղի տարբերակը պետք է դրանով փորձել գել։ Բայց ասում եմ, եթե կուզենաս մի հատ հասկանաս բրոկոլին ինչ համ ունի, չէ՞ շատ էլ մի արա, մաշ, սա սոյովի սոուս։ Շատ։ Շատ է։ Ինչ էր կծույա լինելու։ Չէ, պարզապես շատ էնց նասիշինի համկոենը հագեցված։ Ինչ էի ուզում ասել, մտքիցս թրսավ։ Դա ինչու է, տրավ, որովհետեւի չենք ընկնելու։ Հա, ես ասում եի ոչ, քանի որ կուզենաս մի հատ հասկանաս թե բրոկոլին զրոյական ինչ համունի աղցանների մեջ, ես մի տարբերակը կարող ես օգտագործել։ Շատ լավ։ Թաթախումել ենք անպայման ծաղիկների մասով, որովհետեւ նրանց իրանց վրա պահում են մեր հյութը, իսկ կոտիկի մասը չի պահի։ Մենք փորձենք ստենց մեկ։ Սա մեկ համեղ։ Իրականում համեղ է շատ։ Սա որն էր։ Թթվասերով։ Ես քանի որ սիրում եմ բրոկոլին։ Հա։ Ինձ համար իրոք որ ինքը Մի քիչ աղներ քիչ, բայց համով։ Զկան բրոկոլի ասա։ Սա էլ է համեղ։ Սա հենց ամենա տարածված տարբերակներ՝ չիլի պղպեղով եւ լիմոնի հյութով։ Իսկ դա ապայման թաթախի, բայց քիչ թաթախի, որ շատ ուժեղ չէ։ Մի քիչ խոր է թաթախը սոյովի սոուսը։ Բաս մս քիչ։ Խորը, բայց ոչ շատ։ Իսկապես սա մեկ համեղ, ես սա փորձեցի։ Ու հենց սոուսով շատ ճիշտ է։ Դե պասեմ, այն տարբերակը, որ մենք չենք խաշել, ամենաուժեղն է խրխրտում եւ շատ հավես է։ Օրինակ բրոկոլիից մարդիկ չեն սիրում մեծամասնամբ նրա պատճառով, որովհետեւ նա լինում է շատ եփված, փափկած եւ դա հաճելի չէ ուտել։ Իսկապես բրոկոլին պետք է պահպանի իր խրխրտան բոլոր հատկությունները, դա միանշանակ փաստ է ինձ համար։ Իրականում 3-ն էլ լավն են։ Հա, ես էլ 1-ն եմ կերել։ Ինչ կարծիք ունես օրինակ մաժան, նորմալ է, հա՞ բավական։ Նա իմ համար 3-ն լավն է։ Նույն product-ը, բայց նայեք, համ ինչքան տեսանելի տարբեր են։ Սիրելի հեռուստատեսող, ես ուսամ ձեր համար իսկապես ինֆորմատիվ կլիներ այսօրվա բաղադրատոմսը, որ դուք ծանոթանաք այս product-ի հետ, կարողանաք տարբեր տեսակի պես օրինակ իրան մատուցել։ Օրինակ ես մի տեսակը շատ հրաշալի կնի, ձկան համ, ձկան հետ, սա պարզապես ինչ-որ բանջարեղեն կամ մսի հետ օրինակ տապակած, իսկ սա աղցանների մեջ կամ ուղակի այնպես ալդենտե բանջարեղենի ապսեի մեջ։ Այսինքն օրինակ բուղարական պղպեղ, գազար, շատ համեղ կլինի։ Հենց այս քան տրիմի մասին ասես, իսկ ես արդեն վերջում իմ տեսությունը սկսեմ եւ կհեռանամ ձեզ կթողնեմ։ Կարո՞ղ ես դու ասել։ Իրականում սիրելի հեռուստադիտող Արամը համեստորեն զիջեց ինձ պատասխանատվությունը, որ ես պետք է ասես բարձրաձայն եմ, որ մեր ուղիղ եթերը Facebook-ում եւ YouTube-ում ավարտված են, այնպես որ վազեք հյուրասենյակ, միացրեք հեռուստացույցը, որովհետեւ շարունակելու եք մեզ հետևել արդեն հեռուստացույցով։ Իսկ ես սիրով ձեզ նորից կտամ հրաժեշտ։ Ես միշտ անկապ ձևի ասում եմ սիրով հրաժեշտ կտամ, բայց ես սիրով չեմ հրաժեշտ տալի։ Ես սիրով այն իմաստով, որովհետև ես կգնամ, կնախապատրաստվեմ, որպեսզի մենք վաղը նորից հանդիպենք։ Սիրելի երաստատիտողներ, ձեզ լավոր եմ մաղթում, մի վախեցեք, էքսպերիմենտներ արեք, փորձարկումներ, նոր բաներ փորձեք եւ ուրախացրեք ձեզ եւ ձեր ընտանիքի անդամներին։ Ես համեստորեն հեռանում եմ, ձեզ լավոր եմ մաղթում, ցտեսություն։